ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը նախորդին ասել է, թե անհրաժեշտ է կանխել մերձավոր արևելքում հակամարտության ընդլայնումը և աշխարհը չի կարող թույլ տալ, որ Լիբանանը դառնա հերթական Գազա։ Այդ մասին նա հայտարարել է Նյու Յորքում ՄԱԿ-ի կենտրոնակայանում լրագրողների հետ զրույցում։ Գուտերեշը խորը մտահոգություն է հայտնել Իսրայելի և Լիբանանում տեղակայված Հզբոլլահի միջև ընդհարումների և ռազմական հռետորաբանության առնչությամբ։ Մեկ չմտածված քայլ, մեկ սխալ հաշվարկ և կարող է առաջանալ աներևակայելի աղետ։ Եկեք հստակ փաստենք, որ տարածաշրջանի ժողովուրդը և աշխարհը չեն կարող թույլ տալ, որ Լիբանանը դառնա ևս մեկ Գազա, ասել է Գուտերեշը։ Իսրայելի բանակը նախորդին օթային ծանր հարվածները հասցրել Գազայի հատվածի մի քանի շրջաններին, ինչի հետևանքով զոհվել առնվազն 44 մարդ, ևս մի քանի տասնյակ մարդիկ տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել։ Իսրայելի օդուժի հարվածների տակ են հայտնվել Գազա քաղաքը և Գազայի հատվածի Նուսեյրատ շրջանն ու հարավում գտնվող Ռաֆահը։ Իսրայելի գործողությունների հետևանքով զոհվել է շուրջ 37,500 մարդ, այդ թվում կանայք և երեխաներ։ Մեծ թվով երկրներ պահանջում են Իսրայելից դադարեցնել ռազմական գրոհները։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը այսօր հիշատակի և վշտի օրը ծաղիկներ է խոնարել անհայտ զինվորի գերեզմանին Մոսկվայի Ալեքսանդրիան պարտեզում Կրեմլի պատիտակ։ Ռուսաստանյան լրատվական գործակալությունները նշում են, որ այս արարողությանը ավանդաբար մասնակցում են պատերազմի վետերանները, պետական պաշտոնյաները և զինծառայողները։ 1941 թվականի հունիսի 22-ի վաղ առավոտյան նացիստական Գերմանիան հարձակվել է խորհրդային միության վրա, ինչով նշանավորվել է հայրենական մեծ պատերազմ։ Մի սկիզբը Ռուսաստանում հունիսի 22-ը նշում են որպես հիշատակի և վշտի օր։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Քեմփ Դեյվիդում օգնականների հետ միասին պատրաստվում է հանրապետական մրցակից Դոնալդ Թրամփի հետ բանավեճին հունիսի 27-ին Ատլանտայում կայանալիք բանավեճը կարող է ճակատագրական նշանակություն ունենալ նախագահության թեկնածուների համար և մեծ ազդեցություն գործել ամերիկացի ընտրողների տրամադրությունների վրա։ 81-ամյա Բայդենի և 78-ամյա նախկին նախագահ Թրամփի վարկանիշները գրեթե հավասար են այս օրերին։ Թուրքիայում աննախադեպ անտառային հրդեհները 12 մարդու կյանք են խլել, ավելի քան 75-ը ստացել են այրվածքներ և փոխադրվել բուժ հաստատություններ։ Ողբերգությունը տեղի է ունեցել մեծամասամբ քրդերով բնակեցված հարավարևելյան շրջանում։ Աստծո ողորմությունն եմ հայցում նրանց համար, ցավակցում եմ ընտանիքներին, հարազատներին և մեր ժողովրդին, ասել է Թուրքիայի ներքին գործերի նախարարի տեղակալ Մունիր Քարալոգլուն։ Հրդեհները մոլեգնել են Մարդինի և Դիարբեկիրի նահանգներում։ Զարմանալի պատմություն է տեղի ունեցել Կալիֆոռնիայում։ Դիզել անունով ավանակը 5 տարի առաջ փախուստի է դիմել։ Նախկին տերը պարոն Դյուրին պատահմամբ հայտնաբերել է, որ կենդանին միացել է եղնիկներին և շատ էլ գոհ է։ Նա հիմա երջանիկ է, իր կյանքի ամենալավ հատվածն է ապրում, ասել է Դյուրին։ Ամեն տարի մարդիկ Ամերիկայում որոշում են, թե որն է մոլորակի ամենաանճոռնի շունը։ Այդ յուրատեսակ մրցույթը բարեգործական նշանակություն ունի։ Մասնակիցները հորդորում են մարդկանց փրկել ու տներում պահել անտեր մնացած թափառող շներին։ Այս տարվա մրցանակը ստացել է Պեկինես տեսակի շունը, որի անունն է Wild Tang։ Շունը և տերը Էն Լուիսը կստանան $5,000 մրցանակ և կմասնակցեն NBC հեռուստակայանի երեկոյան շոուին։ Չիլիի ոստիկանությունը փրկել է վարորդին, նրան դուրս հանելով ձնահյուսի հետևանքով շրջված ձյան մեջ գտնվող մեքենայից։ Պատահարը տեղի ունեցել Լո Բարնեչեա լեռնային ճանապարհի հատվածում։ Դուրս գալով մեքենայից վարորդը անմիջապես գրկել է իր կյանքը փրկած ոստիկաններին։ Չիլիի այդ շրջանում հիմա ձմեռը և առատ ձյուն։